Հայկական հեռուստատեսության ամենաիրական շոուն սկսում է իր աշխատանքը եթերում։ Բարի երեկո, դուք դիտում եք կիսաբաց լուսամուտներ Նաթիվի եթերում։ ՉՏՕ չբացահայտված թռչող օբյեկտներ։ Արդյոք դիեզերքում ապրողները միայն մենք ենք։ Այս երեկո կիսաբաց լուսամուտներից ներս հավաքվել են մասնագետներ եւ պարզապես մարդիկ, ովքեր տեսել են ՉՏՕ-ները։ Մեր առաջին հյուրը օդաչու է եւ հենց օդում է տեսել թռչող օբյեկտ։ Եվ այսպես դիմավորում ենք մեզ եմիանում Ռոբերտ Սուկիասյանը։ Բարի երեկո, պարոն Սուկիասյան, ճակատագրական Երևան Մինվոդի Չվերթ։ Հիշենք։ Այո։ Ինչ է տեղի ունեցել այդ օրը։ 74 կամ 73 թվականներին անցյալ դարի մենք կատարում ենք Չվերթ Երևանից Մինվոդի։ Եղանակը շատ պարզ, եղանակը շատ լավ եղանակ էր։ Եվ Նալչիկ անցնելու ժամանակ, որ Նալչիկը Մինվոդից մոտավորապես 90 կիլոմետր հեռավորության վրա է գտնվում, եւ արդեն ուզում էինք իջնել, որպեսզի վայրը չկատարենք, աջ կողմից տեսա, որ ինչ որ մի թռչող դեպի մեզ, մեր բարձյան վրա, դեպի մեզ է գալիս, ես ինչպես ընդունված է օդագնացության օրենքներով հարցեցի դիսպեչերից, որ սա ինչ օթանավ է, թե ինչ է գալիս է դեպի մեզ։ Ասեց, ոչ մի բան չկա, օդում բացի ձեզանից։ Գիշերվա ժամը 1-ն էր մոտավորապես։ Այսինքն սարքավորումները դիսպեչերի ոչինչ ցույց չէին տալիս։ Այո, լակատերը ցույց չէր տալի, բացի դիսպեչերի լակատերից նաև մեր օթանավի լակատերներ չէր ցույց տալիս։ Ամենայն դեպս աչքին չէիք կարող խապել։ Ձեր աչքը եւ ոչ միայն ձերը տեսնում էր կոնկրետ։ Եվ ոչ միայն իմ ամբողջ անձնակազմը տեսնում էր եւ մտերիմ։ Ինչ տեսակ էր, ինչ ձև էր, ինչ գույնի էր, ինչ չափի էր։ Դե կլոր լուսավոր էպսի հեռավորությունը չեմ կարող ասել, թե ինչքան հեռավորության վրա մենք տեսանք իրեն, բայց ինքը մտերնում էր մեզ եւ ամենագլխավորը, որ մտենալով շարժման ձևը զարմանալի էր, մեր նորմալ օթանավերը կամ ռակետան բան այդպես չեն շարժվում, չեն կարող միանգամից մոտենալ ու հետո շարվել այսպես։ Այդպես երևույթ է։ Այսինքն ուղիղ գծով ուղղակիորեն չի կարելի, այս դեպքում դա նկատի ունեք։ Հենց ինքը ուղիղ գծով գալիս էր, բայց հետո սկսեց շարժվել կողք։ Կողք։ Հետո անցավ մեր դեմը։ Բայց այդքան ընթացքում իհարկե ես սկզբից բարկանում էի դիսպեչերի վրա, որ ինչա չեք տեսնում, բայց հետո պարզվեց, որ չեն տեսնում մարդիկ, ինչ պիտի անեն։ Եվ մենք իջնում ենք բոլոր դեպքերում, իրանք մեզ չեն խանգարում, ուղղակի մեր կողքից շարժվում են, մեր ուղղությամբ մեր կողքից շարժվում են։ Մենք եկանք, շրջվեցինք, մեկ մի հատ շրջադարձ կատարեցինք, որ դեպի նստելու վայրը, մեր հետ շրջվեց ինքը, երկրորդ շրջանքը էլի մեր հետ կատարեց, եւ վերջի, որ արդեն ուղիղ պետք է իջնենք Մինվոդի օդանավակայանում, ինքը անհետացավ շատ արագ։ Այդ չի արագացում, ես չէի պատկերացնում, որ քանի րոպե է տևել այս ողջ գործընթացը, այս ողջ պատմությունը։ Ողջ պատմությունը մոտավորապես մի 5-6 րոպե այդպես։ Կան ինչ-որ կոնկրետ բաներ, որոնց վրա դուք ուշադրություն եք դարձրել։ Չգիտեմ, այդ թռչող օթանավ ասենք, օբյեկտ ասենք, դրա վրա ինչ-որ հատուկ բաներ կար, որոնք ձեր ուշադրությունը հրավիրեցին։ Առաջինը, որ նա կարող էր փոխել իր ուղղությունը, թռիչքի ուղղությունը, բացի դա, եւ զարմանալի կերպով ինչ-որ իլյումինատորի տպավորություններ կար իր վրա, որ կլոր էսպես իլյումինատորներն էր երևի իրա, բայց ինչ որ մարդ կամ բան չեմ տեսել դրա մեջ։ Ուղղակի շատ զարմանալի նաև դա էր։ Եվ որ մենք իջանք, մեզ դիմավորեց թռիչքների ղեկավարը Մինվոդի երկու անձնավորության հետ։ Ինձ տարան մի առանձին սենյակ եւ ինձ ստորագրություն վերցրեցին, որ 5 տարվա ընթացքում ես իրավունք չունեմ դա պատմել։ Իսկ բացատրություն տվեցին, ինչու իրավունք։ Ես ասեցի, որ ինչ տեսար, ես ասեցի, ասեցին չես տեսի, ասեցի ոչ թե, ես որ չեմ տեսե,
անձնակազմը, օթանավի անձնակազմը տեսեմ, մի հոգի չի, երկու հոգի չի։ Ասեցին, դուք եք հրամանատարը և նրանք էլ չեն տեսել։ Ասեցին, պետք է ստորագրես, որ դրա մասին ոչ մի տեղ իրանք։ Հիմա 5 անգամ 5 տարի է անցել ու դրա մասին արդեն հանգիստ կարող եք պատմել, բայց իրականում գոնե տան անդամներին պատմեցիք դուք դրա մասին, թե որևէ մեկին ոչինչ չեք ասել։ Ես պատմել եմ 10 տարի հետո։ 10 տարի հետո միայն։ Եվս 5-ը դուք գումարեցիք ու այդքան էլ սпасեցիք։ Մեզ հետ են այսօր բազմաթիվ մասնագետներ ամենատարբեր ոլորտներից, որոնք նաև ուսումնասիրում են հենց թրջող ափսեները կամ մեզ երկրագնդից դուրս կյանքը։ Բարի երեկո ասեմ, պարոն Նայք, պարոն Արարատյան, եթե կարելի է անդրադառնանք 89 թվականին եւ 111 դպրոցին։ Այդ ինչ պատմություններ այնտեղ, դուք մեկնել եք դեպքի վայր, եթե կարելի է պատմեք ականատեսի աչքով, թե ինչ տեսակ այնտեղ։ Տղաներից մեկին դպրոց 111-րդ դպրոցի սովորող 5-րդ դասարանի տղաներից մեկին Արտակ անունով գիշեր մոտենում է մի ինչ-որ շատ մի 3 մետր մեծությամբ ինչ-որ մի էակ, զարթացնում է նրան եւ ասում է, որ ուրեմն ես վաղը գալու եմ այդ ձեր խաղա հրապարակը, դպրոցի սպորտ հրապարակը, եւ ինքը գալիս է տուն, ոչ առավոտ որ ուզում է արդեն գնալ դպրոց, իհարկե ծնողներին ասում են, նրանք բնականաբար ոչ մեկը չի հավատում, գալիս է դասատուներին էլ ասում, ոչ ոք չի հավատում, հետո 3 հոգի ընկեր հավաքումը, գնում է իմանալու մոտ ժամը երբ պետք է գան, ուրեմն եւ տեսնում են այդ տղան, իրան գալիս է սպասում են այդ հրապարակում, երբ պետք է իջնի, եւ դա լինում է մոտավորապես ընդմիջումից դպրոցի ընդմիջումից մի 10-15 րոպե առաջ, ինչի եմ ասում, որ դա հետո հետագայում հետարքիր է, թե ինչպես են զարգանում երևույթները։ Ուրեմն նրանք տեսնում են մեկ էլ մի հատ տանձա նման ձև շուրտված ներքևը, ասենց ավելի նեղ, վերևի մասը լայն, մասը վերև, այդպիսի օբյեկտ գալիս են, նստում են այնտեղ խաղողի այգիներ կան, այն վերևի մասում խաղողի այգուց գնում է դեպի վերև, այն վերևին մասում, որտեղ քարեր են թափված, նստում է այնտեղ, այնտեղից դուրս են գալի 3 էակ, հսկայական մեծ, մոտ 3-3.5 մետր բարձրության, երկուսը գնում են ինչ որ բան են ուզում ուսումնասիրեն իրանց այդ օբյեկտի, մեկը գալիս է այդ այդ հրապարակ, սպորտային հրապարակ, որտեղ տղաները սպասում են, ուրեմն գալիս է կանգնում են դեղել ցանկապատը մոտ 3 մետր է, տղաները տեսնում են ոնց այդ էակը դառնում է էներգետիկ, այսինքն գունդ այդ բանի, ուրեմն ցանկապատի վրայով պատտվելով շուրա գալիս, անցնում է Էսկոն, նորից դառնում է ինչ որ էյակ, եւ նրանք ասում են, որ սա մարդու նման չէր, ավելի շատ սա նման էր ռոբոտանման էր, որովհետեւ անընդհատ ոնց որ էներգետիկ որ էյակ լինում, անընդհատ փոքրանում, մեծանում, շարժվում էր, էլի չափսերը փոփոխվում էին, մի քիչ նույնիսկ ինքը վիբրացիա էր կատարում, եւ նրա մոտ, այսինքն կրծքի մոտ գոյություն ուներ էկրան, որի վրա գրվեց բոլոր նրանց տղաների բոլոր անունները, հետո նրանք խոսակցություն գնացին, այդ ամենավատ տարիներն էին, 89-ը արդեն մեր սկսում էր խառնվել իրավիճակը, նրանք ասացին, որ ձեր վիճակը լավանալու է, մի քան հանգստանաք, մի քիչ կվատանա, բայց հետո վերջում կլավանա, մենք հարցրեցինք, իսկ դուք ինչպես եք իրանց հետ շփվում, տղաները ասացին, մենք խոսում ենք, նրանք հասկանում էին, բայց իրենք ոնց էին խոսում, ասում են նրանք չէին խոսում, ուղղակի նրանք ինչ որ միտք ուզում էին արտահայտեն, մենք միանգամից հասկանում ենք, թե ինչ են ասում, ուրեմն տելեպաթիչեսկի մակարդակով էր գնում, եւ նրանք էլ ես երևույթին ոչ թե լեզուն էին իմանում, այլ ուղղակի մտքի եղածը անմիջականորեն ըմբռնում էին։ Մեզ հետ է նաեւ երեկոյի ընթացքում Գևորգ Գևորգյանը, պարոն Գևորգյան, դուք ինչպես եք վերաբերում այն տեսակ վկայություններին, որոնք ապացուցում են այսպես այլ մոլորակներից հյուրերի գալն այստեղ։ Հակոբ Տոնականյանի մահից հետո ես շարունակել եմ ղեկավարել կենտրոնը, փոխարինել եմ, եւ Արարատյանն էլ իր մոտ ընկերն էր եւ խաղապարական զինակիցը, ներկա դրությամբ բոլորին այլ վերաբերմունք ունեմ այդ երևույթի նկատմամբ, քան ցային տարիների, այդպես ասած, դերևս չմշակված, դերևս չմբռնված այդ տիեզերական իրողությունը։ Այն տարիներին ի՞նչ վերաբերմունք ունեիք։ Ինչպես որ հիմա, երբ որ ինչ-ինչ ուժեր, մոլորակի ամբողջ բանականությունը, մարդկությունը խուճապի մեջ մատնելու, քցելու, մոլերանդների եւ այլներին ռոպագանդային մարդկությանը տալու համար ամեն անգամ օգտագործում են աշխարհը վերաբաժանելու,
իրենց կրոնա քաղաքական կամ աշխարհա քաղաքական դիտավորություններին ես այդպիսի զոմբիավորված երևույթներին տուրք չեմ տալիս եւ նրանց անգամ տիեզերական գոյության իրողությունը նույնպես շահարկվում է մոլորակի վրա։ Դուք գործողություն եք մատնանշում չասելով թե ում կողմից։ Ցանկացած երևույթ մոլորակի վրա շահարկվում է այսօր, ուզում է Աստծո անունով լինի, ուզում է տիեզերական թրջող օբյեկտների անունով, ուզում է վեր երկրա քաղաքակրթությունների անունով, այդ բոլորը այսօր շահարկվում է մոլորակի վրա, մոլորակը տիրած ինչ-ինչ ուժերի կողմից, որոնք կասեցնում են մարդկության առողջ զարգացումը։ Լավ, այնուամենայնիվ այդ որ ուժերն են ու կողմից է։ Այնուամենայնիվ ես մասնակցել եմ մանրամասներ, գիտեմ դերևս Հակոբ Հրայրիչը, երբ որ ողջ էր, ես իրեն տեղակալն էի կենտրոնում։ Եվ նա անգերը նույնիսկ Ամերիկայից ամսագրեր բաներ ուղարկել, որ այդ օբյեկտների նկարների մեծ մասը ֆոտո էֆեկտներ են, ինչ-ինչ մոլերանդներով սարքված։ Ես անձամբ հասկացա, իսկ ինչպես վերաբերել ապա այն մարդկանց, ովքեր ասում են, որ տեսել ենք։ Հիմա եթե լուրջ գրականությանը ծանոթ մարդիկ լինեն, եւ ոչ թե թերթային ինֆորմացիաներ կամ ինչ-որ մոլերանդների խոստրած բանը, իրենց լեզվապաշար հավաքած որոշ ֆանատիկներ, որոնց ես լավ ճանաչում եմ։ Երբ որ լուրջ գրականություն ուսմասեն, տեսնեն ինչ բան է ռուսերեն կոչվում massive psychos, զանգվածային psychos, քանակը կապ չունի, մեկ հոգի է տեսնում, թե միլիոնավոր մարդիկ բոլորը գտնում են նույն massական psychos-ի դաշտում, քանակը փաստ եւ հիմնավորում չի։ Ես առաջարկում եմ այս պահին մեզ միանալ մեր հաջորդ հյուրը, ով ականատես է եւ շատ յուրահատուկ պատկերացում ունի ու բնորոշում այս ամենին։ Դիմավորում ենք Ռաֆիկ Բարոյանին։ Բարի երեկո, պարոն Բարոյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար, եթե կարելի է մեզ էլ տեղեկացրեք այն մասին, ինչ դուք գիտեք, ամեն այնպես որոշ չափով, ինչ եք տեսել եւ ինչպես եք դա մեկնաբանում։ Թրջող աբսենտ գոյություն ունի հայկական ժառապատկերներում մեզանից 9000 տարի առաջվանից։ Ժառապատկերներում ֆիքսված նա գոյություն ունի եւ դրա շղթելը բավական բարդ ու բավական դժվար գործ կլինի, որտեղ նրա տեխնիկական կառույց լինելու հանգամանքները շատ հստակ երևում են։ Ներկա պահի մարդկությունը թրջող աբսեի մասին առաջին տեղեկությունը կամ առարկան ընդհանրապես թրջող աբսե անվանելու պատմությունը այսպեսին է 47 թվականին Բոյսեի հակահրդեհային սարքավորումների գործարանի տնօրեն Քենեթ Արնոլդը ինքնաթիռով թռչում էր իր քաղաքից գործարան եւ թռիչքի պահին օդում տեսավ այդպիսի 9 երանկյունաձև իրար հետևից շարված 9 այդպիսի թռչող առարկաներ եւ բավական հուզումնախառը ձայնով այն օթանավակայանում, որտեղ որ պիտի վայրեր կատարեր, սկսեց խոսել այդ մասին, որ այդպիսի բաներ եմ տեսնում, թռչում են, ափսեների նման են իրար վերադրված, միինչեւ որ ինքը հասավ տեղ, միինչեւ իջավ այդ քաղաքի ժորնալիստները մի 7-8 հոգի մարդ հավաքվեցին եւ նրանց սկսեցին հարցուփորձ անել, այդ ինչ ես տեսել, ինչի նման էր։ Առաջինը նաեւ օգտագործել թրջող ափսե արտահայտությունը, որ դրանք երկու միմյանց կպած թրջող ճաշի ափսեների նման առարկաներ էին եւ թրջում էին շատ արագ։ Թրջող ափսե տերմինը այդտեղից կպավ այդ երևույթին եւ դրանից հետո մարդկությունը սկսեց գործածել թրջող ափսե տերմինը, որպես այն օգնության եկավ մեր հյուրերից մեկը ցույց տալով նկար, որը ասում է բոլորովին չհիշեցնում, հա, թրջող ափսե։ Ես առարկություն չունեմ, որ հիմա կարելի է կեղծել շատ բան, բայց ինձ չի թվում, որ 9000 տարի առաջ մարդիկ կարող էին կեղծել։ Կամ էլ մենք պիտի որոշենք, որ մեր բոլոր նախնիները եղել են Սուտասան Այլանդակի մեկը, եւ մեզ խաբելու համար ժառապատկերներին պատկերներ են թողել։ Կարծում եք, որ սա ճիշտ է, պետք է այդպես վարվել։ Կարծում եք, որ դա ճիշտ է եւ պետք է այդպես համարել։ Նախ խոսքը գնում է կոնկրետ Արնոլդի մասին, նկարը ինքը փաստաթուղթ է, ես սա հատուկ տպել եմ ձեզ նվիրելու համար եւ անզեն աչքով կարելի է տեսնել, որ ինքը ընդհանրապես կլոր չէ, ինքը երանկյունաձև է։ Ես ասացի երանկյունաձև դասավորված, շարված։ Չէ, ինքը սարք ասացիք ապսեաձև, այն ինչ որ տեսել է Արնոլդը, բայց բացարձակապես իր տեսածը երանկյուն չի, ոչ էլ կլորա, ինքը իսալուսնաձևը։ Սա ես ձեզ նվիրելու եմ, շատ խոշոր եմ տպել, որպիսի փոքրության հետ կապված պրոբլեմ չունենաք։ Այսինքն նույնիսկ այն ինչի վրա, որ հիմք եք ընդունում, Արնոլդը փաստաթուղթ եմ դրել։ Ես Արնոլդի հիմք չեմ ընդունում, միրոբեմ ես հիմք չեմ ընդունում Քենեթ Արնոլդը։ Ես հիմք ընդունում եմ
իմ նախահայրերի, իմ երկրում, իմ երկրի ժառապատկերներին թողած նկարները, որը այդպիսի կեղծիքի խնդիր չունի իր մեջ։ Եվ այդպիսի առարկաների տեխնիկական սարք լինելու հանգամանքը դժվար է չնկատել։ Հիմա խնդիրը, ես կարծում եմ, որ որոշակի ուժեր սարսափելի շահագրգռված են, որ մենք երևույթը չհետազոտենք։ Որտեվ չհետազոտելու դեպքում մենք մնում ենք տգետ։ Չհետազոտելու դեպքում նա ինչ որ որա, ի վիճակի է մեր վրա մշտապես ազդեցություն ունենալ։ Եթե մենք գիտենք այդ մասին, ազդեցությունը բավականաչափ դժվարանում է։ Այս կարգի խնդիրը։ Լավ, դուք ինչ մեկնաբանություն եք տալիս սրանց։ Կոնկրետ ես ունեմ մի հստակ տեսակետ, ինքս երբ որ ուսումնասիրված թռչող օբյեկտների հավաքույտները լինում էին Պոլիտեխնիկ ինստիտուտի կանաչ դահլիճում, դեռ այն ժամանակվանից եղել եմ այցելու, շատ հետաքրքրվում եմ, չափազանց շատ քրականություն եմ ուսումնասիրել, դեռ սովետական միության ժամանակ կար գիրք փոստով, շատ մեծ քրականություն եմ ստացել, որ միգուցե Հայաստանում շատերը չեն էլ ունեցել, շատ կարդում նաև ինտերնետի մեջ, ու այդ բոլոր փաստերը համալրելով եկա այն եզրակացության, որ թռչող սարքեր գոյություն ունեն։ Գոյություն ունեն պետական չգաղտնազերծված սարքեր, որոնք կարող են լինել եւ կիսալուսնաձև, եւ եռանկյուն, եւ ափսեաձև, եւ նաեւ այլ ձևի, որ մեր մտքից չի անցնում։ Դուք նկատի ունեք, որ այս ամենը երկիր մոլորակի բնակիչների ստեղծածն է։ Տարածիորեն եւ անվերապահորեն, ու մի հատ փոքրիկ դրվակ, որ ինձ շատ տպավորվել է, եթե նույնիսկ չգաղտնազերծվեր սովորական մեր քաղաքացիական ավիացիայում թռչող ինքնաթիռը, մարդիկ սնոտի վախով կնային երկինք եւ կտեսնեն Հիսուս Քրիստոսը համբարնելա երկինք եւ ահա երկնքում խաչեր են թռնում։ Ինչքան ծաղելի կլիներ, որ մարդիկ խաչակնքվում են ինքնաթիռ տեսնելով օդում։ Ես ինքս որոշակիորեն տեղեկացված լինելով այս առումով հիշեցի ֆաշիստական Գերմանիայի մասին մի պատմություն, երբ Հիտլերը փորձում էր նման տեսակ բաներ հիշում ես դա էլ կա։ Փչոց։ Դուք ինչ կասեք դրա։ Դա փչոց է։ Արտաքին տեսքը նշանակություն չունի։ Ես շատ եմ խնդրում ձեզ հաշիվ տալ։ Խնդիրը վերաբերում է շարժիչին։ Ինչպիսի շարժիչ ունի թռչող ափսեն։ Թռչող ափսեն սկզբունքորեն այդ տեսակետից շարժիչ չունի։ Անձամբ ստուգել եք։ Այո, իհարկե, մտել եմ եւ ստուգել եմ։ Մի երկու բոլտել ձեզ համար բերել եմ։ Հիմա գրպանից կանեմ։ Այդտեղ երբ որ մենք խոսում ենք, ուրեմն երեխաներին նրանք պատմեցին, որ երեխաներից մեկին այդ օբյեկտ, այդ էյակը, այդ ռոբոտանոման էյակը վերցրեց, բարձրացրեց ձեռքով, բարձրացրեց վերև։ Տղաները կարծեցին, որ ձեռքի վրա դեռ մի քիչ հետ կմնացել էր կարմիր այդտեղ բարված քիսը։ Շատ քիչ, արդեն քանի ամիս անցել էր, բայց մի քիչ կար։ Եվ այն մոմենտին, երբ որ նա բարձրացրեց տղաները, քաշում էին ներքև, որ հանկարծ նա չտանի, այդ մոմենտին զանգը տվեց, ընդմիջումը տեղի ունեցավ եւ դպրոցի բոլոր աշակերտները դուրս են եկել եւ տեսել են այդ օբյեկտին։ Հիմա եթե մենք վերցնենք, որ դա գոյություն չունի, արդյոք կարելի էր ամբողջ դպրոցի երեխաներին խապել եւ ստիպել, որ այդ երեխաները գան եւ ասեն, եւ այդ երեխաները, երբ որ մենք հարցնում ենք, հարցուփորձ ենք անում Արտակին եւ իր երկու ընկերներին, մեկը չէր եկել։ Երբ որ մենք իրանց փորձ ենք անում, խոսացնում ենք, իրանք ասում էին, որ բոլորը եկել են, դուս են եկել, նայել են եւ այդ երեխաները ասեցին, ասեցին ինչ մի մեծ բան է, ինչ Եկել էլ է թռչող օբյեկտ, ոնց որ չէ, իրանց համար սովորական, հասկանում եք, երբ որ մեծ մարդն է խոսում, մեծ մարդու համար դա անսովոր է, որտեղ մենք ունենք որոշ դոգմատիկ պատկերացումներ եւ անպայման ուզում ենք ինչ որ մի հիմնավորում լինի։ Իսկ երեխաները չունեն այդ բաները, մասսայական կեղծիկ չի կարող լինել։ Ես համաձայն եմ պարոն Գևորգյանի հետ, որ կարող է եւ լինել եւ ֆսիխոզներ, բայց որ չթողները գոյություն ունեն եւ նրանք ռեալ օբյեկտ են, ես ինքս իմ աչքով տեսել եմ։ Ես ինքս իմ աչքով տեսել եմ, причём ոչ թե հանկարծակի։ Պարոն Տոնականյանն ինձ զանգ տվեց, թե մեր տղաներից մեկը տեսել է այդ օբյեկտները, նստած է հերվում, սարերում նստած է։ Մենք գնացինք այնտեղ գիշերվա ժամը 10-ն էր։ Ուրեմն այդ օբյեկտը սարերի ներսում նստած էր։ Ես օբյեկտը ինքը չեմ տեսել։ Լույսերը այսպես, օվալաձև այսպես լույսեր էր դասավորված։ Հետո այդ կողքից ոնց որ նավերի վրա իլյումինատորներ կան, 6-անկյուն եւ կլոր։ Մեկ կլորն էր վառվում, 6-անկյուն, սահանգում էր, նա էր վառվում։ Եվ բավական մեծ էր։
Հետո այդտեղից անցավ մի հատ տղա էր մոտ 16-17 տարեկան։ Նա ասեց ցերեկո մենք 6:30-ին այստեղ էինք, տեսանք մի հսկայական ամբողջ լույսերով վառվող օբյեկտ։ Ասացինք, «Վա ինչ լավ կլիներ գալ»։ Ոնց որ ասում է, հասկացա, մենք էլ տենանք մոտենում ա, մենք վախեցանք, փախանք։ Ինչ են վախենում թրջող օբյեկտներից տվյալ դեպքում։ Որտեղ կա այսպիսի մի կարծիք, որ թրջող օբյեկտները իրանք ինֆրաձայնային ճառագայթում են արտացոլում, որոնք ազդում են մարդու վրա եւ վախ են առաջացնում։ Նրանք բացի այդ մի հոգեր էլի անցավ, էլի մեծահասակ մարդեր, այդքան չէ, մոտ 50-55 տարեկան, նա էլ ասեց, ես տեսա հսկայական բաներ, մոտ 300 մետր, դուք պատկերացնու՞մ եք հսկայական մի օբյեկտ ամբողջ լույսերով վառված, հոլի նման, այսինքն տակը ամբողջը վառվում էր, ոնց որ ասես լամպաչկեք շարածել էր։ Շնորհակալ եմ, պարոն Բարոյան, հասկացանք, որ թրջող ափսեներ կամ ասենք ընդունեցինք թրջող ափսեներ կան։ Ովքեր են թրջող ափսեների մեջ։ Չգիտեմ, անձ ասեմ, երևույթ ասեմ, այդ 3 մետրանոցներն ովքեր են։ Թրջող ափսեն, այն հետազոտությունները, որը ես եմ արել, հոգևորի զարգացման մեջ կատարյալ փակուղի է տանում եւ մարդուն կատարելապես հեռացնում արարիչի գաղափարը ընկալելուց։ Իսկ դա արդեն շատ զորեղ աշխարհայացքային բնույթ ունի։ Եվ այդ քաղաքակրթություններից շատերը, որ այսօր ներկա վիճակում դեգրադացիոն պրոցեսի մեջ են, նույնիսկ իրենց ֆիզիկական մարմնի առումով, եւ ոչինչ չեն կարողանել վերականգնելու համար, համակարգը իր շարունակությունը կարողացել է գտնել ինքն իրեն կլոնավորելու եղանակով։ Մենք արդեն կանգնած ենք կլոնավորման փաստի առաջ։ Ձեզ թվում է, եթե ինչ որ ոչխար կլոնավորվելա, մարդ չի կլոնավորվել, ես կարծում եմ դուք սխալվում եք։ Շատ լավ, եկեք դիմավորենք այս պայն աստվածաբանին, պարոն Բաղդասարյան, բարի երեկո, իրականում սուր գրքում կա այս մասին տեղեկություն։ Երբ որ այս երևույթները սկսեցին ավելի հաճախակի դառնալ եւ մարդիկ սկսեցին պատմել չհայտնաբերված թրջող օբյեկտների մասին, շատ շատերը սկսեցին հիշել Աստվածաշնչի Եզեկիել առաջին գլուխը, որտեղ նկարագրվում էր մոտավորապես այնպիսի բան, ինչպես նկարագրեց մեր հարգարժան օթաչուն, ուրեմն ամպ, որ կրակի տեսքով, հետո ուրեմն անիվների թևերով եւ ուրեմն արագ բեկյալով ուղղությունը փոխող բաներ։ Եվ դրանք Աստծո կողմից ուղարկված հրեշտակներ էին, որոնք հստակ եկել էին Եզեկիելին պատգամ բերելու։ Բացի այդ, ուրեմն Աստվածաշնչում այս մասին կա մի քանի տեղ։ Ուրեմն Աբราհամն է ընդունել հրեշտակների, Ղովտն է ընդունել հրեշտակների, Հակոբն է ունեցել հանդիպումներ, Դանիելը, Հեսուն, Մարիամը եւ այլն։ Հիմա դրանց ասենք հրեշտակներ, թե հասկանանք, որ դրանք նաև կարող էին լինել, որ ինչպես կարելի է մեկնաբանել դա։ Նկատի ունեք ուրիշ քաղաքակրթություն։ Այո։ Նախ կուզեի միտքս ավարտել, հետո անցնել ձեր երկրորդ հարցին։ Խնդրեմ։ Ուրեմն այն բախտ վիճակվեց մեր հյուրերի եւ էքսպերտների հետ զրուցել, ուրեմն մեր հաղորդումը սկսելուց առաջ, եւ հետաքրքրականն այն էր, որ կարծես թե համարյա թե միա կարծիք բոլորը գալիս են այն գաղափարին, որ ի վերջո եթե անգամ մի մասը, հա, ինչպես նշվեց, ռազմական օբյեկտներ են, մի մասը մթնորտային երևույթներ են, համենայն դեպս մի փոքր տոկոս մնում է չբացահայտված, եւ եթե կա արտերկրյա քաղաքականություն, հա, քաղաքակրթություն, ապա մենք միգուցե հնարավոր է դրանով գալ Աստծուն։ Հիմա եթե մենք այսօր կարծես փորձում ենք որոշել, ինչպես ասվեց, ճշմարտությունը, հա, եւ հասկանալ, թե ինչ ենք անում, կարծես սև սենյակում, հա, մութ սենյակում սև կատու փնտրելու գործողությամբ էս մի բան լինի, այնինչ Աստվածաշնչում ամեն բան շատ որոշակի է, շատ հստակ է։ Խոսք է գնում մեզանից ավելի բարձր ստեղծագործությունների մասին Աստվածաշնչում, որոնց Աստվածաշնչը անվանում է հրեշտակներ։ Եվ այո, պատումները շատ նման են պատմվածներին, ինչպես որ լսեցիք։ Պարոն, կարելի է ներողություննի փոքր ավելացում անեմ։ Աստվածաշնչում կա փոքրիկ տեղեկություն այն մասին, որը ոչ նախորդ տեքստի, ոչ էլ հաջորդ տեքստի հետ որևէ տրամաբանական կապ չունի, եւ որտեղ խոսում է այն մասին, որ Աստծո որդիները, հրեշտակները իջան երկնքից, ամուսնացան երկրածին աղջիկների հետ եւ նրանցից ժառանգներ ունեցան, որոնք հսկաներ ծնվեցին եւ այդ հսկաները հետո թագավորներ դարան մարդկանց որդիների վրա։ Ձեզ համաձայնում են։ Եվ նրանք բոլորը վաղուց շատ հայտնի մարդիկ էին։ Ստեղից խնդիր,
եթե մենք աստվածաշունչն ընդունում ենք վեզագավորը չնի, ապա ովքեր են այն մարդիկ, ովքեր իշխում են մեզ վրա։ Այսինքն ում սերունդն են նրանք եւ ինչ նպատակով է դա արվում։ Ուրեմն ասեմ, աստվածաշունչը երբ որ բացում եք, այնտեղ տոհմածառն է նշվում եւ հիմնականում նշվում է հավատավոր գծի տոհմածառը։ Եվ աստվածաշունչը հավատի գիծը պահողներին անվանում է աստծո որդիներ։ Եվ չեր խրախուսում նրանց ամուսնությունը, այսպես ասած, կուրքեր պաշտորների հետ, աստծո որդիներ նրանց էր անվանում։ Ինչ վերաբերում է հսկաներին, պարոն Բարոյանի հետ ես լրիվ համաձայն եմ։ Ես իր նախորդ հանդիպումից լսեցի, որ ինքն ասում էր, որ նախկին տաճարները 10 մետրանոց դռներ են ունեցել եւ այնտեղ հետեւաբար 5 մետրանոց մարդիկ են անցել։ Ի զարմանս պարոն Բարոյանի, պիտի ասեմ, որ իր հետ ես լրիվ համաձայն եմ, որ ոչ միայն 5 մետրանոց, այլ 3-4 մետրանոց բազմաթիվ, ուրեմն, մարդկանց պեղումները, մարդկանց գերեզմաններ են հայտնաբերել։ Հաղորդումից հետո ցանկացողների համար ես կարող ենք հանդիպել, ես բավական ավելի լուրջ ինֆորմացիա տալ։ Ինչի մասին է դա մեզ ասում։ Դա մեզ այստեղ մեկնաբանության խնդիր է։ Մի դեպքում, այո, կարող ենք ասել, որ դա արդ երկրա ուրիշ քաղաքակրթության խնդիր է, բայց երբ որ նայում ես աստվածաշնչին, ներկայիս գիտությունը թույլ է տալիս մեզ հիմնավորել, որ ջրհեղեղից առաջ մթնոլորտային ճնշումը շոգեջրային թաղանթի պատճառով ոչ թե մեկ մթնոլորտ էր, այլ երկու մթնոլորտ էր երկրի վրա, էլեկտրամագնիսական դաշտը շատ ավելի մեծ էր եւ թթվածնի պարունակությունը բարձր։ Կյանքի համար, բիոլոգիական կյանքի համար իդեալական պայմաններ էին եւ ամեն ինչը շատ մեծ էր, ոչ միայն մեծ բարձրահասակ մարդու, այլ ասենք 1 մետրանոց ճպուռի, շատ մեծ կրյայի, շատ մեծ նապաստակի, այդպիսի բազմաթիվ բրածոներ կան։ Փաստորեն ֆանտաստիկ գրականությունը այդքան էլ ֆանտաստիկ չէ։ Պարոն Թոխացյան, կխնդրեմ միանալ մեր զրույցին ձեր անկյունից դիտարկումներ։ Չեմ կարող բացառել դիեզերքում մերի նման բնա կլիմայական պայմաններ ունեցող մոլորակների գոյություն։ Այն, որ վերջերս հայտնաբերում են, դրա մի քիչ այլ հարց է։ Բայց մեր գալակտիկայով, եթե համանապատվենք, 100 միլիարդ աստղերից գոնե 1 միլիոնյորդական, գոնե մի 10,000-ի մոտ հնարավոր են մոլորակային համակարգություններ, մեր արեգակնային համակարգության նման։ Ստեղծման ժամանակ, կոնդենսացիայի կամ խտացման պրոցեսներով աստղառաջացման ժամանակ կարող էին հիմնական հրահեղուկ սկզբնական նյութից անջատվել այլ կտորներ եւ ձեւարեր մոլորակներ։ Մոլորակները միլիարդավոր տարիների ընթացքում սառչելով կարող էին համապատասխան կոնդիցիայի հասնել կյանք առաջացման համար։ Դա ես չեմ բացառում։ Ընդամենը ես կանա։ Երկրորդը, չեմ բացառում, որ կարող էին առաջանալ այդ մոլորակների վրա այնպիսի ինքնաբավ, ինքնուրույն համակարգեր, որոնց մենք կարող ենք անվանել կյանք կրող։ Օրինակ, հանքային աշխարհը ես կդժվարանամ անվանել փակ համակարգ իր կյանքով ապրող, բայց ամեն մի բույս եւ արդեն իսկ միաբջիջ, մեկ բջիջը արդեն ինքնաբավ, ինքնավերարտադրվող եւ կազմակերպված համակարգ է։ Եվ փոքրինչ շեղվելով մի նախադասամ, հիմա մենք շատ ենք բարձր բաներից խոսում, մենք մարդիկս բնության արքա։ Մարդը երբեք բջիջ անգամ չի ստեղծել։ Նա միայն միջև օրս կրկնում է բնության ստեղծած ամեն ինչը։ Եվ կլոնավորումն էլ դրա հայլուն օրինակն է։ Մենք տարբերում ենք կյանքի 5 մակարդակ, կամ գուցե 6, հանքային, բուսական, կենդանական, մարդկային, եւ ես որպես մտածող անձնավորություն չեմ կարող բացառել մեզնից ավելի բարձր, մարդկային տեսակից ավելի բարձր կենսաձևի գոյությունը։ Ինչու՞։ Նախ իրավունք չունեմ բացառել, որովհետև եթե ես ապրում եմ երկչափ միջավայրում, ասենք պարանի վրայով շարժվող վերևի միջավայր, ես չգիտեմ երրորդ չափման մասին, չէ՞։ Եթե ես դաշտում վազվզող մարդ եմ կամ կենթանի, ես չգիտեմ երրորդ չափի մասին։ Հիմա ես երրաչափ մտածողությամբ մարդ եմ, ապրում եմ երրաչափ աշխարհում եւ չեմ կարող պատկերացնել քառաչափը, բնականաբար։ Բայց քառաչափ աշխարհը մաթեմատիկորեն միանգամայն հնարավոր է եւ ավելին ասեմ, մաթեմատիկան եւ ֆիզիկան, որ գրեթե նույնն է, համաձույլ են ընդանում, բազմաչափ տարածությունների գաղապարակա։ Պարոն Թոխացյան, պարզ է, եթե կարելի է պարոն Բարոյանից հասկանանք, եթե կա արդյոք ինֆորմացիա, թե եթե գալիս են, ապա որ մոլորակներից են գալիս թրջող ապսեները։
Եթե նրանց ասացները ընդունենք փաստ, այստեղ գալիս են Օրիոնի համաստեղությունից, գալիս են Պլեյադների կամ 7 քույրեր են ասում հայերը այդ համաստեղությունից, գալիս են Քնար համաստեղությունից, բայց խնդիրը նա է, որ դա մոլորակային հասցեի, իսկ այդ համաստեղությունները մեզ համար միայն մեզ համար են համաստեղություններ, որտեղ իրականում դրանք իրարից բավականաչափ տարածականորեն հեռու գտնվող աստղեր են, որոնք մեր դիտած կետից միայն այդպիսի դասավորություն ունեն, ինչպիսին մենք տեսնում ենք։ Եվ այդ մենք շատ պայմանականորեն ենք այդ աստղերը դասավորել որոշակի համակարգի մեջ եւ անուն ենք դրել։ Իրականում այդ աստղերը բոլորովին էլ իրար հետ այնպիսի կապ չունեն, ինչպիսին մենք ենք կարծում, որ ունենք, երբ որ դրանք միավորել ենք, եւ դրա վրա լուրջ ինչ որ բան կառուցելը ես կարծում եմ ուղղակի ազնիվ չի։ Այսինքն կհանգեցնի ինչի ասեք, բայց ոչ ճշմարտություն։ Էական չի, դա, որովհետեւ իրենց դիտակետից է, եթե նայում ես, մեր մոլորակների դասավորությունը մեկ։ Ես կարող եմ մի այսպիսի բան պատմել։ Կա թրջողապսիականների հետ հանդիպածների ամենից հայտնի զույգը Բարի եւ չեմ հիշում հիմա կնոջ անունը, մի խոսքով ամուսինը Նեգր կինը Սպիտակամորթ, որոնք մոտավորապես 6 ժամ 6 թե 8 ժամ բացակայելուց հետո վերադարձվել էին իրանց մեքենայով այնտեղը, որտեղից վերցվել էին, եւ այդ երկու ամուսինների պատմածները թրջողապսեի ներսում իրենց տեսածների մասին կազմում է մոտ 180 ձայնագրային ժամ։ Ես այդ ամբողջը չեմ ուզում ներկայացնեմ, դրա անտեղ հետաքրքիր բաներ չափազանց շատ կան, իդեպ ամուսինը 3 տարի հետո մահացավ ճառագայթային հիվանդությունից, շատ անսպասելի կերպով։ Կինը, չգիտես ինչի, չէր ճառագայթահարվել եւ բնական մահով մահացավ համարյա 30 տարի անց։ Մի 4 կամ 5 տարի առաջ է կինը մահացել։ Ես ուզում եմ վերել միայն մի փաստ։ Կինը այսպիսի բան է պատմում. Ես մտեցա այդ հրամանատարի, իր կարծիքով հրամանատարի, ես նրա ասացների համար չեմ կարող պատասխան տալ, եւ տեսա, որ այնտեղ դրված է ինչ-որ քարտեզների ատլաս։ Բացեցի պատահական էջի վրա, նայում եմ, հրամանատարը մտեցավ եւ ասեց ինձ, թե ինչ ես նայում, փակի այդ քարտեզը, դա քեզ համար չի։ Դե կինն ասում է, ես ասեցի, դե ինձ համար չի, բայց ուղղակի հետաքրքիր է, կուզեի իմանալ, սա որտեղ է։ Հրամանատարն ասում է ինձ, հարցրեց, իսկ դու գիտես քո երկիր մոլորակը որտեղ է գտնվում։ Ասում ասեցի, չէ, ես չեմ կարող կոորդինատներ նշել։ Դե իսկ հիմա ասում է, եթե ես քեզ նշեմ սրա կոորդինատները, դա քեզ ինչ կասի։ Բայց ի զարմանս շատերի, ռեգրեսիվ հիպնոսի միջոցով կինը վերականգնեց իր տեսած քարտեզը, թղթի վրա գծելով ճշգրտորեն այն, ինչը որ ինքը տեսել էր։ Եվ արդյունքում բոլորը համարեցին, որ կինը սուտասան է, որտեղ այդպիսի աստղեր այդ համակարգում չկային, ինչքան որ ինքներ նշել, այդ աստղերը հայտնաբերվեցին կնոջ գծագիրը տալուց հետագա 8 տարիների ընթացքում, եւ մի ուսանողուհի աղջիկ, որը վստահել էր, որ չի կարող պատահի դա սուտ լինի, նոր հայտնաբերված աստղերը դնելով համաստեղության ներսում, որը այն ժամանակ դեռ չկար, ստացավ ճիշտ նույն պատկերը, ինչ որ այդ կինը գծել էր։ Հիշում եմ, որ որոշակիորեն նորաձև էր լինում, երբ որ դու ասում ես, ես թրջող օբյեկտ եմ տեսել, թրջող ապսա եմ տեսել, բայց միևնույն ժամանակ ասում էին, որ հենց այդ տարիներին առավել հաճախ կարելի էր նկատել Հայաստանի Հանրապետության տարածքում թրջող օբյեկտներ։ Եթե վստահելու լինեմ մեր հետազոտություններին, մեր կենտրոնի, ապա թրջող ապսեի հայտնվելու քանակի շատության եւ աստիճանաբար նվազելու վերին եւ ներքին սահմանները մոտավորապես 12-14 տարվա ընթացք ունեն։ Այսինքն 14 տարին մի անգամ դրանց քանակը բավականաչափ շատանում է ամբողջ երկրագնդի վրա եւ աստիճանաբար նվազելով հասնում իր համար հնարավոր նվազագույն քանակին, որից հետո նորից սկսվում է բարձրացում, այսինքն մոտավորապես սինուսոիդալ բնույթ ունեցող ինչ որ այդպիսի երևույթ է, բայց անկեղծ ասած վստահաբար այդ մասին խոսել եւ պնդել ինձ չի թվում, որ որևէ մեկը կհամարձակվի։ Մեր հաջորդ հյուրը գալիս է պատմելու իր պատմությունը եւ այսպես դիմավորում ենք Էդվարդ Հարոյանին։ Համեցեք, պարոն Հարոյան։ Բարի երեկո, պարոն Հարոյան։ Խնդրեմ, դուք բերել եք նույնիսկ ձեր մանրանկարներից, եթե կարելի է, ես մոտենամ ձեզ, միասին փորձենք ցուցադրել դա եւ հասկանալ, թե ինչ եք դուք այնտեղ պատկերում։ 1998 թվականին մի լավ գեղեցիկ օր
Ինձ մոտ մի երևույթ տեսա, որը երկնքում տեսա, սիպակ կետ, ու այդ կետից հետո ինձ մոտ իմ կյանքում 360 աստիճան իմ կյանքը շուրջ տվեց։ Ես այսօրվա դրության դարել եմ, երևի չեմ կարող այդքան շատ մեծ գովամից կամ ես ինձ մենակ գովամ, նկարիչ եմ դարվել, արվեստագետ, մանրանկարիչ, այդ երևույթից հետո եմ ես ինձ փոխում դնում դրա մեջ, որովհետև դա որ չէի տեսնում իր ժամանակ, ես չէի կարա սենց բաներ անեի։ Այսօր ես նկարում եմ հոգևոր խաչերը, աստվածային խաչեր, թե հիմա այդ երևույթը, որ ես տեսել եմ, դա աստվածային երևույթ էր, թե դիեզերական երևույթ էր, ես դա չեմ կարող բացատրեմ, բայց այն իմ արած գործերը, որոնք ես կատարում եմ, ես էլի դրան էլ այնքան էլ չեմ կարող բացատրությունը տամ, ես ուզում եմ գիտնականներին տեսնեմ, աշխագետներին տեսնեմ, մաթեմատիկոս, ֆիզիկոս, այն խելացի մարդկանց տեսնեմ, թե ես ինչ եմ անում, սա մենակ աստվածային գեղեցիկացումը խաչ նկարելը չի, ես առաջինը նկարել եմ խաչերը, հետո ինձ մոտ առաջացել են այս գործողությունները, իսկ անցյալ տարի, թե նախանցյալ տարի լավ չեմ հիշում, ես տեսել եմ թռչող ավսեն, նկարը ունեմ, սա է, սա վիդեոկասետա, սա ուղղակի ֆոտո չի, տես մարդիկա մեկնացումը, ես տեսա, ես լսեցի, բայց ես անձամբ ես նկարել եմ դա, ով ինչ մի ժամանակ խոսում էր, ես միշտ խոսում, ասում էի, որ կարող լիպա է, սուտ է, չէի հավատում, ունեմ… Մենք հիմա հնարավորություն ունենք նաև տեսնելու այդ կադրերը, խնդրեմ շարունակենք խոսքը։ Խոսքը շարունակեմ, տես ես նկարում եմ, ունեմ իմ խաչերի, ես աշխատանքի բնույթը կրում եմ 3 տեսականի, արվեստ, արհեստ և գիտություն, արվեստի արհեստը ասենք ոսկեչական խաչերն են, արվեստը այս խաչերը, որոնք չի պատկանում, ասենք ոսկեչությանը, որպես նկարի նմուշ է գնում սա, նկարներ, տարբեր բնույթի, ու ինչն է ինձ մոտ առաջացնում սա, թե հիմի աստվածային է մի գերբնական ուժ, որը ղեկավարում ու ես նկարում եմ սա, ուրախանում եմ բանը, որ մարդկանց համար ես բարություն ու գեղեցկություն ու հաճույք եմ պարգևում, իսկ երկրորդը, որ նկարել եմ այս սա, այս թռչող ավսեն, շատը ես կարող եմ միջեմ հետ, ես իմ ցուցահանդեսներով ինչ ճանաչումը գալիս էր, բայց այս մեկը, ոչ թե ես հիմի կանգնել եմ ստեղ, որ նստած եմ, որպեսի ճանաչումը բերեմ, այլ ուղղակի ինձ մոտ մեծ, ոնց ասեմ, ոնց որ վախի զգացմունք տա, հոգուս մեջը վախ եմ զգում, հիմի չեմ կարողամ սա բացատրեմ ինչա։ Հիմա դուք նկարում եք և չեք հասկանում ինչ ես։ Ես, հա, այնց ես նկարն եմ, ես ուզում տեսնեմ, թե սա ինչա։ Ես սրանից հետո անցնում եմ 5 օր հետո, ես նկարում եմ սա, իսկ սա նկարելու համար ես նկարել եմ 20 րոպեվա ընթացքում եմ նկարել այս նաբրոս կեքը։ Մենք հնարավորություն ունենք սրանց բացատրություն տալու։ Կենսաէներգետիկ կառուցվածքով արտաքնապես, եթե ֆիզիկական մարմինը դնում ենք մի կողմ, մարդը բավական հիշեցնում է խաչի, որովհետև էներգետիկային կենտրոնները, որը չինական համակարգում չակրաներ, հինդուական համակարգում չակրաներ են կոչվում, մարդու մարմնի վրա իրենց դասավորվածության ձևով ներքևից մինչև վերև ճակատ և գագաթի վրա, որին մեր ժողովուրդը հոգեդուռ է ասում, և աջ ու ձախ կրծքերի վրա ու կենտրոնում, եթե այդ բոլոր գծերը իրար միացնենք, մենք ստանում ենք խաչ։ Սկզբունքորեն, եթե սկսես լրջորեն մտածել, Քրիստոսը փայտե խաչի վրա չի խաչվել, նա խաչվել է մարդու վրա, որպես խաչի, որպեսի այդ մարդու վրա ազդեցության իրավունք ձեռք բերի, ըստ որում Քրիստոսը ինքը ազդելու որևէ խնդիր երբեք չի ունեցել, նա մարդուն ցույց է տվել ճանապարհ, նա ինքը իր մասին ասում է, ես ճանապարհ եմ, ես լույս եմ, այսինքն ուզում ես Քրիստոս դառնաս, դու կարող ես ապրել նենց, ոնց որ ապրեց ինքը, և դա բնավել դժվար չի, նա ցույց տվեց անձնական օրինակով, որ այսպես ապրել լիովին հնարավոր է, և բնավատ չի են մյուս ապրելու ձևերից, որ մարդիկ ընտրում են։ Ես կխնդրեմ ձեզանից յուրաքանչյուրը այն կարևորագույն ուղերձը ասի հեռուստադիտողին, եթե օրինակ կգա մի օր ու մենք կտեսնենք, կծանոթանանք մեր հարևան մոլորակի բարեկամների հետ, հուսով եմ նրանք բարեկամ են մեզ լինելու, ինչպիսին մեր վերաբերմունքը պիտի լինի, պարոն Բարոյան, ինչպես պիտի դիմավորենք կամ հյուր գնանք նրանց։
հյուր մենք չենք գնա եւ դիմավորելն էլ կարծում եմ բավականաչափ հեռավոր ժամանակի գործ է, լիքը պատճառներ ունեմ այդպես մտածելու, բայց ես ուզում եմ մի բան միայն հիմա հիշացնեմ բոլոր նրանց, ովքեր ստեղ են եւ ովքեր նայում են։ Դելֆիան Ապոլոնի տաճարի ֆրոնտոն ճակատի մասում երանկյունագծով գրված է եղել եւ 1000 տարի ամեն գնացողը կարդացել է, մինչեւ տաճարը փլվեց, մարդ, ճանաչիր ինքդ քեզ եւ դու կճանաչես տիեզերքն ու աստվածներին։ Դրա համար ես ուղղակի խնդրում եմ, ցանկացած մարդ, ցանկացած բնակավարում, թող վստահի իր այդ օրվա գիտելիքներին, որտեւ նա միայն դրանց վրա հիմնվելով կարող է փորձել հասնել ինչ որ ճշմարտության։ Իսկ ճշմարտությունը անշարժ քարացած ինչ որ բան չի, նա նույնպես աճի պրոցեսում գտնվող երևույթ է։ Եթե մենք նրա հետ աճելով համահավասար գանք, նա մեզ միայն օգուտ կտա, եթե չհավասար չգնանք, պարզա որ պիտի վնասվենք, բայց միայն մեր պատճառով, ճշմարտությունը դրա հետ կապ չունի։ Շնորհակալ եմ, պարոն Գևորգյան։ Այսօրվա շուշափող թեման պետք է հատված կազմի շատ ավելի մեծ թեմայի՝ կյանքի իրողության ըմբռնման, նրա դիեզերական օրինաչափությունների գոյության հիմքերի եւ այլնի հետ։ Եթե երկրային քաղաքակրթությունը ունի իր աստված ըմբռնումը, իր դիեզերա ըմբռնումը, հողացինների ծննդաբանությամբ մարդկության պատմությունը, եւ այդ աստված չի կարող խելքի վերել ճիշտ ուղու վրա կանգնեցրել մարդկությունը, որ չհոշոտեն իրար եւ մոլորակը, այդ մյուս արարվազները, որ նույնպես աստծո ամբողջությամբ թերի եւ պակաս պիտի լինեն, ինչպես պիտի գան այս մոլորակի խելքը հրատան, դա հերթական անհետեցություն է։ Պարոն Արարատյան, ես կարծում եմ, որ թրջող օբյեկտները կարող են եւ հերվից գան, կարող են եւ այստեղ պատրաստված լինել, կարող են եւ լինել ինչ որ ձևի հոգեբանական ինչ որ մեկը խաղերը խաղում եւ մեզ ուզումած ցույց տալ, որ այդ բոլորն էլ կարող է գոյություն ունել եւ մեկը մյուսին չի երկում։ Նրանք ուղղակի ինձ թվում է ոչ թե մեզ դաս են տալի, այլ ուղղակի նրանք գալիս են տեսնել ինչքան ենք մենք զարգացել, որ կարողանան մեր հետ կոնտակտի մտնել եւ ես կարծում եմ ապագայում կգա այդ ժամանակը։ Պարոն Եղիա, ինչ որ բան ասելու ամենալավ ձևը ինչ որ բան ցույց տալն է, որովհետեւ կարելի ասել ցանկացած բան չհիմնավորելով, ես ուղղակի ցանկանում եմ ցույց տալ եւ ռուսական եւ տվեք ինձ եւ ռուսական եւ ամերիկյան թրջող սարքեր, որոնք շատ հեշտ կարող են շահարկվել, եթե ներկայիս կառավարությունները մարդկանցից պահանջում են լռել, ինչ տրամաբանություն մարդկանց ստիպել լռել անհայտ ճուսումնասիրված ալմոլորակայինների մասին։ Չէ՞ որ մարդը լռել է տալ մի բան, որ կապ ունի իր հետ, չի ցանկանում իր գաղտնիքը բացահայտի։ Դարաշրջանները տարբեր են եւ մարդկային պատկերացումները ըստ իրենց պատկերացումների են լինում։ Եթե նայում ես Աստվածաշնչի Հովանեսի հայտնությունը, պարզ տեսնում ես այսօրվա տանկը, որ անիվներով քայլում էր եւ փոչից կրակ էր բաց թողում, 2000 տարի առաջ ապրող Հովանես Առաքյալը չէր կարող այնպես լավ բացատրել, թե ինչ է տեսնում, բայց նա տեսնում էր, նրան հայտնվել էր երկինքը, նրան բացվել էր դա, այսինքն նա հանդիպում էր ունեցել։ Ինչ եմ ուզում ասել, երբ որ 2600 տարի առաջ այսօրվանից Աստվածաշնչի գրքերում Եսայա, Հոբի եւ այլի գրվում էր այն մասին, որ երկիրը գնդաձև է, կա մթնոլորտային ճնշում, կա գravitացիոն ուժ, արյան շրջանառություն մարդի մեջ եւ ջրի շրջանառություն երկրագնդի մեջ, գիտությունը այդ ժամանակ էլ 2600 տարի առաջ վերևից հեգնելով նայում էր ու ասում, ինչ եք ասում, երկրագունդը փղերի մեջ կին է, փղերը կրյայի վրա են, իսկ կրյան լող է տալիս համաշխարհային օվկիանոսում։ 2600 տարի տոտիկ-տոտիկ անելուց հետո գիտությունը մի կերպ հասավ Աստվածաշնչի հետևից, որ Կոպեռնիկոս, Գալիլեո, Ջորդանո Բրունո երկրի շրջանաձև է եւ պատտվում է արեգակի շուրջը։ Հիմա մեկնաբանության առաջարկը, որ եղավ, իմ խորհուրդն է մեր նկարչի ընդհանրապես մեր բոլոր հայրենակիցներին, ամեն ժամանակ Աստվածաշունչը հաղթող է դուրս եկել։ Կարդացեք Աստվածաշունչ եւ թող ձեր այդ հանդիպումները ձեզ տանեն ճիշտ ուղությամբ։ Պարոն Թոխացյան, մենք գտնում ենք քաղաքակրթության բնորանում, Աստվածաստեղծ, Արարչաստեղծ ժողովրդի հայրենիքում եւ Արարիչ ժողովրդի հայրենիքում, դրա վկանեն ժայռապատկերները։ Եվ եթե նրանք կան վերին ուժերը, որոնք գուցե մեր մոլորակում են կամ դրսում, նրանք ինչ ունեն սովորելու այս երկրագույն դարձելելով, այն որ նրանք մեզ հետևում են, ես երևի վստահ եմ, եթե կան, անպայման հետևում են, տեսնում են, զարգանում ենք թե չէ, եւ ուր է տանում մեր զարգացումը, դեպի ռումբ թե դեպի ուր է տանում, Գողթան երկիչներ, տանում է Կոմիտաս, Բախ, Լեոնարդո Դա Վինչի, Սարյան, որտեղ երկիր մոլորակի մշակույթը բաղկացած է երկու մասից, լավ եւ վատ, լավը շատ քիչ է,
մարդկության զարգացումը պայմանավորված է եղել զենքի, զինամթերքի ու պատերազմելու միջոցների պատմությունից։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ ուշադրության համար։ Ինչպես ասում են, այս դեպքում էլ ժամանակը ցույց կտա, թե ինչ կլինի, բայց այդ ժամանակի ընթացքում մենք չմոռանանք նույն ժամանակի մասին։ Գուցե եւ ժամանակը գա ու մենք շատ կարևոր ժամանակ կորցրած լինենք։ Եթե դուք էլ ունեք ձեր թեման, ապա զանգարեք մեզ 49 33 17, իսկ այսօր այսքանը, առողջ ու երջանիկ ապրեք, կհանդիպենք, ցտեսություն։